Արձսի լահերնակիցներ, հույսում եմ շատ նեղված չեք տանամնալուց և կորոնավիրուսիայից ողջ պատմությունից։ Մենք ըստ ամենայնի արդեն հայտնել ենք ողջապահության նախարարությունը, չգիտեմ հայտնել է թե չէ, այս պայտրությամբ ունենք կորոնավիրուսով հաստատված 84 դեպք։ Բայց այս 84 դեպքը ունի շատ կարևոր առանձնահատկություններ և մինչև այժմ մեր պայքարի մեթոդի մասին որոշակի հետևություն անելու հնարավորություն է տալիս։ Երեկ ես ձեզ ասել էի, որ մեր 72 դեպքերից 70%-ը Էջմիածնի և Արտադրամասի դեպքերն են։ Այսօր արդեն այդ տոկուսը աճել է և հիմա արդեն 81% դեպքերի Արտադրամասի և Էջմիածնի դեպքը և ըստ էության վերջին ախտորոշվածների խմբի մեջ 99% Արտադրամասի դեպքերն է։ Հիմա սա մեզ հնարավորություն է տալիս այս վիճակագրությունը որոշակի հետևություններ անել մինչև այժմ կորոնավիրուսի դեմ պայքարի մեր մեթոդի մասին և նրա էֆեկտիվության մասին։ Տեսեք, սկզբում, այսինքն մեր մեթոդը հետևյալն էր. Դեպք արձանագրել, շփման շրջանակը պարզել, նախ քաղաքացիներին հաշվառել ռիսկային խմբի, նրանց հետ աշխատել ինքնամեկուսացման և մեկուսացման տրամաբանության շուրջ, անդադ նրանց պահել հսկողության տակ, դեպքը ախտորոշումը հաստատվելուց դեպքում մեկուսացնել նրան և նրա շփման շրջանակը։ Սա ըստ էության մեր մեթոդն էր։ Սկզբից մենք ունեցանք Իրանի դեպքը, Իրանի Իսլամական Հանրապետությունից եկած դեպքը և մեկուսացրինք, հիվանդը ինքը նախաձեռնություն ցուցաբերեց, ինչպես և մենք պայմանավորվել էինք, մեկուսացրինք նրան և նրա հնարավոր շփման շրջանակը և ըստ էության մենք կանգնեցրինք այդ ուղղության հետագա զարգացումը։ Վերջին 10 օրվա մեջ այդ ուղղությամբ նոր ախտորոշումներ չենք ունեցել, այսինքն այդ մեթոդով այդ ուղղությունը կանգնեցրել ենք։ Երկրորդ Էջմիածնի դեպքներ, որը ցավոք հայտնի հանգամանքների բերումով ավելի լայն ընդգրկում ունեցավ, մենք արձանագրեցինք, շրջանակը մեկուսացրինք, այլ միջոցներ ձեռնարկեցինք և ըստ էության հիմա շատ դանդաղացրել ենք այդ պրոցեսը։ Եվ երրորդը Արտադրամասի դեպքն է և հիմա մենք ըստ էության գտնվում ենք Արտադրամասի ճյուղի զարգացման հետևից վազքի փուլում և հույս ունենք, որ այդ ուղղությունը նույնպես էֆեկտիվ կլինի։ Իհարկե, եթե մեր սիրելի հայրենակիցները կամ այն ուղևորները ժամանած, որոնք հետևեին մեր հրահանգներին, այսպիսի զարգացում մենք չենք ունենա, Էջմիածնի և Արտադրամասի ճյուղի զարգացման հիմնական պրոբլեմն այն է, որ հսկողության տակ մարդիկ գտնվող մարդիկ հրահանգներին չեն հետևե և ահա մենք այսօր այսպիսի ծավալ ունենք և ըստ էության հիմա ինչպիսին է իրավիճակը։ Եթե մենք հույս ունենք, որ կհասնենք Արտադրամասի ճյուղի հետևից և կարողանանք նաև կանգնեցնել, այս պայդրությամբ մենք ունենք 701 անձ և ունենք նաև որոշակի պոտենցիալ մեկուսացումը շարունակելու, բայց նաև պետք է հասկանանք, որ եթե մեկուսացման անհրաժեշտության ծավալները մեծանան, այդ գործողությունը սկզբունքորեն կդառնա անիմաստ, բայց առայժմ աշխատում ենք այդ սցենարով, այդ ռազմավարությամբ, մեկուսացման ռազմավարությամբ և հույս ունենք, որ իհարկե մի փոքր այլ ծավալներով, բայց
Իրանի ուղղության նման այս մեթոդը էֆեկտիվ կգտնվի Էջմիածնի եւ արտադրամասի ուղղությունների դեպքում։ Մնացած եթե այս դեպքերը մենք հանենք սկզբունքորեն, մնացած դեպքերը դրանք լոկալ դեպքեր են, մենք ասենք որ Չարենցավանում նույնպես դեպք ունենք, բայց Չարենցավանի մեր ժողովուրդում մոտ ախտորոշվել են, նրանք ըստ էության շփում չեն ունեցել եւ մենք դա պարզել ենք, որ Ֆրանսիայից ժամանած մեր հայրենակիցներն են եւ շփում չեն ունեցել, այնտեղ մեկուսացման խնդիր մենք չենք դնում։ Ահա այսպիսին է վիճակը եւ ըստ էության դեպքերի 81%-ը Էջմիածնի եւ արտադրամասի ուղություններն են։ Էջմիածին ակնհայտորեն դանդաղել է, դեռ չեմ կարող ասել, որ կանգնել է, իսկ արտադրամասը դեռ մենք շարունակում ենք նրա հետևից վազքի պրոցեսի մեջ։ Եվս մի քանի տեղեկատվություն, որ կուզենայինք ներողություն, այս պահին 444 մարդ ունենք մեկուսացված եւ 799 մարդ, որոնց հորդորել ենք տներում ինքնամեկուսացվել։ Հաջորդ խնդիրը, որին ես կուզենայի անդրադառնալ, դա երեք տեղատներում շրջայցի արդյունքում արձանագրեցինք, որ սպիրտի եւ ալկոգելի պակաս կա դեղատներում։ Այսօր ես պարզել եմ, որ Հայաստանում օրը 11,000 լիտր սպիրտ է վերամշակվում, դրա մի մասը, մոտ կեսը գնում է ալկոգելի արտադրությանը, եւ սկզբունքորեն այն փաստը, որ կան տեղատներ, որտեղ ալկոգել չկա, վկայում է այն մասին, որ ալկոգելի ուղղությամբ մենք խուճապային գնումների հետ ենք գործ ունեցել, եւ մեր հաշվարկները ցույց են տալիս, որ արտադրության եւ վաճառքի տվյալները ցույց են տալիս, որ այսօր մեր սիրելի հայրենակիցների տներում ահռելի մեծ քանակությամբ ալկոգել է կուտակված, բայց նաև ուզում եմ ասել, որ կա տեղական արտադրող, դա տեղում է արտադրում եւ արտադրությունը ամբողջ ծավալով աշխատում է, եւ ըստ էության դեֆիցիտը ալկոգելի, կարող ենք ասել, որ ըստ էության խուճապային դեֆիցիտ է, եւ ամբողջ ծավալով 3 ընկերություն կա, որ արտադրում են, նույնիսկ տեղեկություն ունենք, որ առաջիկա օրերին 4-րդ ընկերությունը նույնպես կմիանա այդ արտադրական պրոցեսին, այնպես որ ալկոգելի պակաս երկրում չկա, կան մարդիկ գուցե, որ տանը ունեն, բայց ամեն դեպքում ուզում են նորից գնել, բազմաթիվ դեղատներում այսօր էլ կա, փոքր կենտրոնում գուցե մի քիչ խնդիր կա, բայց այլ տեղերում ալկոգել կա, համենայն դեպս ամբողջ ծավալով արտադրությունը աշխատում է եւ դա նույնպես կլինի։ Հաջորդ հարցը, որին ուզում էի անդրադառնալ, կապված է հետևյալի հետ։ Ինչպես նշել ենք, ամենառիսկային խումբը կորոնավիրուս հետ կապված հասկանալիորեն եւ բնականորեն համարվում են տարիքով մարդիկ, մեր սիրելի ծնողները, տատիկները, պապիկները, եւ մենք եկել ենք այն եզրակացության, որ թոշակների բաժանման պրոցեսը հնարավոր է ամենառիսկայինը լինի կորոնավիրուսի տարածման առումով, եւ այդ պատճառով որոշել ենք, որ այնպես անել, փորձել կազմակերպել, որ մեր սիրելի թոշակառունները կարիք չունենան գալ եւ կուտակվել փոստային բաժանմունքներում եւ այլն։ Իհարկե բոլորը նրանք, ովքեր անկախիկ են ստանում, անկախիկ կստանան, իսկ նրանք, ովքեր կանխիկ են ստանում, մենք աշխատենք այնպես անենք, որպեսզի իրենց հաճախեն թոշակբաժանողները Հայփոստից եւ բաժանեն թոշակները տներում, իհարկե համապատասխան պաշտպանական դիմակներով։ Եվ հիմա նաեւ պարետատունը հենց հիմա նիստ է անում եւ այդ հարցերը քննարկում են, եւ այդ հարցերին կտրվի մաքսիմալ էֆեկտիվ լուծում։ Հիմա կարևոր տեղեկություն եմ ուզում հաղորդել նաև մեր հիվանդների վիճակի վերաբերյալ։ Ուրեմն ես նայեցի թվերը,
Եպ է նայեմ, որ թղթի վրա գրեցի։ Ես նայեցի թվերը, նաև մեր հիվանդների վիճակի վերաբերյալ, ասել եմ արդեն, որ երկու հոգի ունենք թոքաբորբով, այս պահի դրությամբ երկուսի վիճակն էլ լավ է, թոքաբորբով հիվանդներից մեկը ունի այսօր վերջին ջերմաչափման տվյալով 36.5 աստիճան ջերմություն, մյուսը 37.3 աստիճան ջերմություն։ Շատ հետաքրքիր վիճակագրություն է կորոնավիրուսով ախտորոշված մեր հայրենակիցների առողջական վիճակի վերաբերյալ։ Ուրեմն 84 մեր հայրենակիցներից ես թղթի վրա գրել եմ, բայց չհասկացա, որ դեռ գրեց այդ թղթը, բայց անգիրել եմ հիշում։ Ջերմություն 37-ից, հա, այս աստիճան հետ գտա։ 27 հոգի ունեն, ընդամենը 26 հոգի ունեն 37-ից բարձր ջերմություն, ես ընդ որում նրանց մեջ մասը 37, 31, 37.1, 37.2, 37.5, և ընդամենը 6 հոգի մեր 84 հոգուց ունեն 38 և բարձր աստիճան ջերմություն, 39 աստիճան ջերմություն ունեցող պացիենտ մենք չունենք, և այս առումով նույնպես կարծում եմ իրավիճակը բավականին լավ է, և այսպիսի մի նյուանսի մասին էլ եմ ուզում խոսել, մեր 84 ախտորոշված դեպքերի մի բավականի մեծ մասը մոտավորապես 17 հոգին չեր լինի, եթե մեր առողջապահության նախարարությունը այսպես ջանքեր չգործադրեր, նկատի ունեմ, հա, և շատ կարևոր է արձանագրել, որ մենք այս ընթացքում 700-ից ավելի տեստավորում ենք իրականացրել, այսինքն 700-ից ավելի տեստից հաստատվել է 84 դեպքը, և 17 դեպքը, և այս 17 դեպքը ընդհանրապես ոչ մի բողոք, ոչ մի գանգատ չի ունեցել, և ինչպես տեսակ արդեն ավելի քան 60 դեպքից ավելի, մոտավորապես 62-63 քաղաքացիներ այս պահին չունեն ոչ մի բողոք, այսինքն նույնիսկ ջերմություն չունեն, և այդպես շարունակ։ Ընդհանուր առմամբ մենք, եթե այս մեր սցենարը նայենք, կորոնավիրուսը ըստ էության մեզ համար անցնում է շատ թեթև սցենարով, փառք Աստծո այն մեր հայրենակիցները, ովքեր տարիքային առումով գտնվում են ռիսկային գոտում, նրանք լավ են, գանգատներ չունեն, և առողջապահության նախարարությունը վստահեցնում է, հավաստիացնում է, որ այս պահի դրությամբ մեր ունեցած ռիսկային խմբի, տարիքային խմբի մեր հայրենակիցների հետ կապված որևէ պրոբլեմ չենք ունենա։ Մեր խնդիրը հիմա հետևյալն է, սիրելի հայրենակիցներ, մաքսիմալ էլի մեր պատմությունը ինչա ցույց տալիս, կորոնավիրուսի կապված պատմությունը, որ էլի սկզբունքային վճռական գործոնը անհատական սոցիալական պատասխանատվությունն է, մեզնից յուրաքանչյուրի սոցիալական պատասխանատվությունը, և այդ առումով ես կոչ եմ անում անպայման ջերմաչափումներ իրականացնել, եթե ունեք ջերմություն, ուղղակի ինքնամեկուսացեք որոշ ժամանակով, եթե ընտանիքով ունեք ջերմություն, ընտանիքով մեկուսացեք, եթե մի հոգին ունի ջերմություն, մի հոգին թող ինքնամեկուսանա, ինքնամեկուսացման ինստրուկցիաները իմ մեջում առողջապահության նախարարության պատրաստած և կառավարության քիչ առաջ տեղադրեցի, և այդ հրահանգներին հետևելով մենք կարծում ենք, որ կարող ենք կառավարելի պահել իրավիճակը, և առանձնահատուկ ուշադրությամբ պետք է վերաբերվենք մեր ծնողներին, տատիկներին, պապիկներին, որպեսզի ամեն ինչ անենք, որպեսզի նրանք հանկարծ կորոնավիրուսով չվարակվեն։ 65 և բարձր, 60-ից և բարձր մեր հայրենակիցներին
կոչմանում բոլոր դեպքերում ինքնամեկ ուսանալ, սահմանափակել շփումները, որպեսզի մենք բարդացումներ չունենանք այս պահին իրավիճակը կառավարելի եւ մեր արդյունքները եւ մեր պայքարի մեթոդի արդյունավետությունը առայժմ ապացուցել է իր արդյունավետությունը եւ հույս ունենք, որ մենք կարողանանք նախատեսված ծավալների մեջ պահել կորոնավիրուսը Հայաստանի Հանրապետությունում։ Ամեն դեպքում պետք է արձանագրենք, որ անկախ մեր կամքից բազմաթիվ քաղաքացիներ այս ընթացքում վարակվել են կորոնավիրուսով, բուժվել են, առողջացել են, անցել են դրանով բնական պատվաստման պրոցես, բայց իրենք էլ նույնիսկ դրա մասին տեղյակ չեն եղել, եւ ահա առնվազն այս սեգմենտի մասով կարող ենք վստահաբար ասել, որ երիտասարդության մասով կորոնավիրուսը այդքան վտանգավոր չէ, եւ մենք որևէ կասկած չկա, որ միասին իր առաջացելով կհաղթահարենք այս իրավիճակը, եւ ելի ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, մենք որ մենք կորոնավիրուսի այս ճգնաժամը պետք է ընկալենք որպես մի զրոյական կետ, որպես մի նոր հնարավորությունների մեկնակետ, որի վրա հենվելով պիտի կառուցենք նոր երկիր, նոր իրականություն, նոր հարաբերություններ, մենք բոլորս պետք է քաղաքակրթության մի նոր մակարդակի հասնենք, իհարկե սրա համար հարկավոր է նախ հաղթահարել զուտ առողջապահական պրոբլեմը, որից հետո արդեն աշխատել, կենտրոնանալ, ջանք թափել մնացած խնդիրների լուծման վրա։ Այսքանը ժողովուրդ ջան, լավ եղեք, ուշադիր եղեք, հոգ տարեք շրջապատի, ձեր հարազատների եւ ինքներդ ձեր մասին, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, եւ ինչպես միշտ, ինչպես վերջերս չեմ համբուրում բոլորիդ եւ ձեռքով չեմ բարևում բոլորիդ, որովհետեւ դա կարևոր է կորոնավիրուսի հետագա տարածումը կանխարգելելու համար։ Լավ եք ժողովուրդ ջան, առայժմ այսքանը։